Most Brits were sceptical when our 1983-ին, երբ Միացյալ Թագավորությունում ներդրվեց ազդարարման օրենսդրությունը, բրիտանացիների մեծ մասը թերահավատոր է վերաբերվեց դրան։ 20 տարի անց, սակայն 85%-ը օգտվում է այդ համակարգից, քանի որ գիտենք, որ պաշտպանված ենք օրենքով և պատասխանատու ենք ազդարարել խախտումների մասին։ Ազդարարները պաշտպանում են հանրային շահը, նրանք արժանի են մեր աջակցությանը։ They deserve our support. Ազդարարը։ Եթե պետական ծառայություն ստանալիս հանդիպել եք որևէ կոռուպցիոն բնույթի դեպքի, ապա անպայման հաղորդեք այդ մասին իրավասու մարմնին։ Վերջինս օրենքի ուժով պարտավոր է ընդհաց գտալ ձեր հաղորդմանը, հայտնել ձեզ արդյունքների մասին, ինչպես նաև ապահովել ամբողջ գործընթացի գաղտնիությունը։ Դարձիր կոռուպցիայի դեմ պայքարի մասը, ազդարարիր։